Լիգայի 4-րդ տուրից հետաձգված խաղում Հայաստանի գործող չեմպիոն Նոան մրցելու է Վանի դեմ։ Խաղացողները մտնում են մրցասպարեզ, սակայն Սիոնում նա 104 հանդիպում է թիմին։ Ամեն դեպքում այսօր Նոային չեն օգնի երկու որակազրկված խաղացողները, Վիրջիլ։ Ապա այստեղ էլ կան կորուստներ, սկսված է խաղը, գնդակով Նոան է եւ Մանվելյանն է իրացնելու տուգանայինը, փոխանցում եւ փորձեց հարվածել գրգիչը Սերգեյ Մուրադյան եւ գնդակին տիրում Լադոմարին, Սանգարեն բացվեց, ստանում է գնդակը Գուստավո Սանգարեն, փոխանցում է կատարում յացի հարձակվողին։ Մանվելյան այս անգամ այլ ձև են խաղարկում, Ուլադոմար մի փոքր թույլ ստացվեց փոխանցումը, Հարությունյան, Մանվելյան նկատել է Սանգարեին, Սանգարե ընթացքից սարված, պաշտպաններ 5-ը այսօր մեկնարկային կազմ են ընդգրկվել, երկուսը պահանջել է եւ մասնակցում է գրոհի կառուցմանը, հիմա էլ շտապում է տուգանային հրապարակ Սանգարե եւ փայլուն սահանկում է Շարթուր Դանիելյանից։ Մանվելյան իրացնում է անկյունայինը, Բոկովը դուրս եկավ, բայց անհաջող եւ նորից Գոռ Մանվելյանն է իրացնում, փոխանցումը կատարեց եւ Բոկովը լավ չի հեռացնում, Սանգարե եւս մեկ փոխանցում, Հովհաննես Հարությունյան մի պահ կարծես մտադրվել էր հարվածել, հետո փոխեց, որ շատ է աշխատում։ Տեսնենք Վանը ինչպես կդրսևորի իրենց։ Կրկին շանս է ընձեռվել Վանին հակագրելու համար, Խամես Սանթոս։ Խամես հարված է կատարում, խաղ դաշտում չէ։ Դավիթ Կիրակոսյանը նա սպասում է մրցավարի թույլտվությանը, որպեսզի իսկ Դենիս Դեդեչկոն տուգանային է իրացքում, փոխանցում եւ տիրում է գնդակին։ Մեկական գոլ Բուդուշնոստինի եւ Ֆերենց Վառուշին։ Մանվելյանը իրացնում է անկյունայինը, հաջող է խաղում Դանիելյանը եւ 11 մետրանոց։ Այո, 11 մետրանոց է նշանակվելու դեղին քարտ Կաուա Ֆերեյրային։ Տեսնենք ինչ տեղի ունեցավ, նա ըստ մրցավարի կանոնները խախտեց Մուլա Հուսեյնովիչի նկատմամբ, այն Նոայի կիսապաշտպանը։ Յուլա Դումար եւ գոլ։ 1-0, Նոան 26-րդ րոպեին բացում է հանդիպման հաշիվը, ընթացիկ առաջնությունում առաջին գոլը Իմրան Ուլա Դոմարի համար եւ նա այսպես է տոնում իր հաջողությունը։ Շատ լավ հարվածեց, իհարկե անչափ հիշարժան է Ուլա Դոմարի հեթ-տրիկը կոնֆերենցիաների լիգայի որակավորման փլեյօֆում Օլիմպիայի դարպասը արտագնա խաղում եւ հիմա նաեւ գոլերի հաշիվն է բացում ընթացիկ մրցաշրջանում Fastex Premier League-ում։ Հարվածի ուղղությունը կռահեց Դանիլա Բոկովը, փորձեց հասնել, սակայն չստացվեց։ Ուլա Դոմարը շատ լավ էր հարվածը կատարել։ 1-0 եւ ահա Մուլա Հուսեյնովիչի գործունեությունը տուգանային հրապարակում, նա շարունակում է խնդիրներ ստեղծել պաշտպանների համար։ Կորցրեց Էրիկի, Դեդեչկո, Դեդեչկո, Դեդեչկո շատ ուշացրեց, անընդհատ թերևս առաջ Սիլվա, նա այսպիսի փոխանցում չի անում, որովհետև միևնույն է Վանը իր գրոհները հիմնականում երկար փոխանցումներով է սկսում, բայց հիմա կենտրոնը ձախողվեց Նոայի, Դեդեչկո, Դեդեչկո շեղ է հարվածում, Էրիկ Բոակեն, ֆուտբոլիստներ, որոնք սովորաբար հիմնական կազմում են Մուլա Հուսեյնովիչ եւ Նոային թույլ չտալ հաջողությունը զարգացնել։ Դա է Վանի նպատակն այս պահին։ Ուլա Հուսեյնովիչ, Ուլա Դոմար, փոխանցում ձախ, Թորարիսոն, Թորարիսոն, հարված եւ Դանիլա Բոկով։ Հետովեց Նոային Կիրակոսյան շատ լավ խաղարկում էր Վանից, Դեդեչկո, Կաֆե, Կաֆե հարված եւ հեռացնում է գնդակը Տիմոտի Ֆայուլուն, գրոհը շարունակվում է, նորից Կաֆե, հիմա էլ գրկիչն է հայտնվում գնդակի ճանապարհին, բացում, լավ խաղաց Ուլա Դոմարը, հետ փոխանցում Մանվելյան, Գոռ Մանվելյան, հարված ձախով, Մկոյանը թույլ չի տալիս, որ փորձի զգալի տարբերություն կա թիմերի միջև, բայց թե հաշվով, թե ընդհանուր խաղով կար խաղից դուրս, Կաֆեն գնդակը կասեցրեց, Պերեյրա հեռվից հարված եւ Ֆայուլու իրացնում է Դենիս Դեդեչկոն, փոխանցումը կատարեց դեպի Դանիելյանը, Դանիելյանը հաղթեց օդային պայքարում, այս գնդակով գալիս է կենտրոն, Դեդեչկո բացվել է Դանիելյանը, Արթուր Դանիելյան, Ֆայուլուն հեռացնում է գնդակը կազմում։ Փոխանցում տուգանային հրապարակ եւ Խամես, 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 փոխանցում անդրադարձ, հետ փոխանցում Դեդեչկո, Դանիելյանն է հարվածում և Ֆայուլու, համար ավելի հանգիստ 1-0-ն անչափ երեր ունե Ուլադոմար, Ուլադոմար, Սանգարե, խաղում ձախ եզրին, հիմա աջ եզրին ավելի մոտ, Ուլադոմար շրջվեց և միանգամից Բենիկ Հովհաննիսյանը, Պետրոս Աֆաջանյանը, տարբերակներ կան, Մանվելյան, Գոռ Մանվելյան և Դանիլա Բոկո, Մանվելյանի հարվածը, Պերեյրա, Դանիելյան, ոչ, 11 մետրանոցը խաղարկում Ուլադոմարի հետ, շրջվեց Ուլադոմարը, բայց ես Էրիկի, Էրիկի, Էրիկի հարված, շեղենդ, դիմավորեց Էրիկին էր, Էրիկին այդ խլումը կատարեց Մանվելյան և բայց անում են առավելագույնը, Ավանեսյան, Սուալեհ, փոխարինման մտած երկու ֆուտբոլիստները համագործակցեցին, Սանգարե փորձեց հասնել և հարվածել, մեզ եզրային նետում, դակն ուղարկում է առաջ, Կաֆե, ընկնում է Կաֆեն, 11 մետրանոց, 11 մետրանոց, հիմա արդեն Վանի օգտին, Լուկաս Օլիվեյրա, Բրունե Կաֆե, բրազիլացին այսպես ճեղքեց պաշտպանությունը, Զոլոտիչի հետ պայքարում, կարծես ոտքին կանգնեց Զոլոտիչը, ինչն էլ աջ ոտքով կարծես հպում ունեցավ Կաֆեին և շատ կարևոր դրվագ, Ալեֆ, Ալեֆ հարված և գոլ, 1-1, Վանը հավասարեցնում է հաշիվը Նոայի նախկին հարձակվող Ալեֆ ևս մեկ անգամ Ալեֆի հարվածը, այո, մի փոքր չբավականացրեց դարպասապահին, ուղղությունը կռահել էր, գնդակի բարձրությունը շատ անհարմար չէր, բայց ամեն դեպքում դարպասապահը կարողացավ միայն գոլային փոխանցման, շատ ակտիվ էր, նպատակաուղղված էր, ընդհարտ առաջ է Ավանեսյան, կրկին Սուալեհ, Բուխալը, հենց Բուխալն է լինելու, կենտրոնական պաշտպաններն էլ մնում են Մկոյանը, Ֆերեյրան ու Սիդամոնիձեն, Ալեն Գրգիչ, Գրգիչ փոխանցում, Մուլա Հուսեյնովիչ, հարվածը չստացվեց, Սուալեհ, Սանգարե, Սանգարե, Ուլադոմար և ցույց տվեց մրցավարը, որ Վանի ֆուտբոլիստի գլխին է գնդակը դիպչել, ոչ թե ձեռքին, փոխանցում դեպի Սուալեհեն, փոխանցում և Մուլա Հուսեյնովիչ, հարձակվող, որը ամեն պահի պատրաստ է գոլ խփել և ամենակարևորը թիմի համար ծանր անհրաժեշտ պահին նա ասում է իր որոշիչ խոսքը, 2-1 ավելացված երկրորդ րոպեին գոլի հեղինակ է դառնում Նոայի հարձակվող Նարդին Մուլա Հուսեյնովիչը, դուբլ Արադ Արմենիայի դարպասը և ահա հիմա հնարավոր է հաղթական գոլ, Դավիթ Սուալեհեն կատարեց եզրից փոխանցումը և Մկոյանը կորցրեց ստուգանային հրապարակում բարձրահասակ հարձակվողին, Ֆերեյրան վերադարձավ պաշտպանը, բայց դա էլ չօգնեց Վանին, այո, Մուլա Հուսեյնովիչը իշխում է ստուգանային հրապարակում, նա հաղթանդամ է, նա գլխով լավ է խաղում, իհարկե ընդգծենք նաև Սուալեհի փայլուն փոխանցումը, շատ ճիշտ փոխանցում, ճիշտ ուղղությամբ և բարձրությամբ, որը իսկ առաջատարը Ուրարտուից Բրունո Միշելն է, 7 գոլով ուժեղ էր այս փոխանցումը Մուլա Հուսեյնովիչի, հեռացնում է գնդակը, Ռեյս, Ռեյս, ոչ, ոչ, այս Ֆայոլու, Ֆայոլու, Դանիելյանը այստեղ պայքարեց մինչև վերջ և ստիպեց դարպասապահին սխալվել, Դեդեչկո, Մուրադյանը փրկում է Նոային, և Ալեֆ, Ալեֆ հարված,